Duel դարձիր ավելի հաջողակի ամենահաջողակներից մեկը։ 15 միլիոններ, Mercedes GLA-ներ, BMW X6 ու ավելին online casino-յում։ VIP-անիվ ու հաջողակը պտտելու օրը 2 անվճար շանս։ VBET, հաղասեք հաճույքի համար։ Ողջույն, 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 այսպիսի երակի, ողջույնով սկսում ենք այսօրվա Sport Battle-ը արգելիներս։ Այո, ֆենոմենալ հակամարտություններ են տեղի ունենում Sport Battle-ի ընթացքում։ Իրոք, Գևոր Կասպարովը, մեր դարպասապահ, ֆենոմենալ սեյվեր է կատարում։ Մեր մասնակիցները իրոք շատ բարդ հարվածներ են կատարում, եւ այդ ամեն ինչի ընթացքում ծնվում է այն հետաքրքիր եւ դիտարժան հակամարտությունը, որը կա ֆուտբոլի մեջ, 11 մետրանոց հարվածաշարերի այդ բաղձալի հաղթանակը եւ ցավալի պարտությունը։ Դե ի՞նչ հարգելիներս, սկսում ենք հերթական Sport Battle-ը, սկսում ենք այն բարդ, դաժան ու դժվար պայքարը, որը ընթանալու է iPhone 13-ի համար, որը մեզ տրամադրել է, տրամադրելու է iBall-ի թերախոսների եւ աքսեսուարների խանութ ցանցը։ Իսկ VBET ընկերությունը մեր հավատարիմ գործընկերն է, ում հետ մենք անցկացնում ենք այս հրաշալի եւ հետաքրքիր հակամարտությունների շարքը։ Այս անգամ 11 մետրանոց հարվածաշարեր Ուրարտու ֆուտբոլային ակումբի ակադեմիայում։ Ահա այսպիսի նախաբան, ես կարծում եմ, ոչ պակաս հետաքրքիր եւ դիտարժան հակամարտությունից առաջ, որը տեղի կունենա մի մարդկանց միջև, որոնք կարելի ասել հայկական խոսքով ադաշ են։ Պարզապես մեկը Երևանից է, մեկը Լեննականից։ Դե ի՞նչ հարգելիներ, ներկայացնեմ նրանցից մեկին, մի անձնավորություն, ով Կավենի չեմպիոն չի եղել, բայց եղել է եզրափակչի մասնակից։ Լեգենդար նոր հայեր, ուրախների եւ հնարավիտների ակումբի անդամ Արտյոմ Հակոբյան։ Привет. Привет, привет. Ո՞նց ենք։ Բարև ձեզ։ Շատ լավ, շատ լավ, արդեն տակացել եմ, հասցրել եմ գնդակին ծանոթանալ, դաշտին ծանոթանալ, ընդհանուր իրավիճակին ծանոթանալ եւ շատ հետաքրքիր ու ջերմ։ Եվ ուզում եմ գնալ տուն։ Եվ հա, ծանոթացա, հիմա կարող եմ հանգիստ ճով գնալ տուն։ Ֆուտբոլի հետ ո՞նց են հարաբերությունները։ Բացի նրանից, որ քո տղան, Արտյոմի տղան ֆենոմենալ դարպասապահ է, շատ խոստումնալից դարպասապահ է Էդվինը, Էդվինից մի բան սովորել ես։ Էդվինից սովորել եմ իհարկե, սովորել եմ ջանասիրաբար աշխատել։ Ջան բառը շատ տեղին է Սպարագայում։ Ջան բառը շատ տեղին է Սպարագայում։ Ես ընդհանրապես ֆուտբոլի ինքս մանուկ ժամանակ եմ գնացել, բայց դե ինչպես տեսնում եք, ֆուտբոլիստ չդարձա։ Դե եթե բոլորը ով գնացել է ֆուտբոլի դառնային ֆուտբոլիստ, կարծում եմ բոլոր երկրներում մենակ ֆուտբոլիստներ կլինեին, որովհետև գրեթե բոլորը գնացել են ֆուտբոլի ֆուտբոլ ժամանակ։ Ну ես չդարձա, բայց ֆուտբոլ շատ եմ սիրում, ֆուտբոլ ու երբ ստացվում է, խաղում եմ եւ այսպես։ Դե ի՞նչ հարգելիներս, այսպիսի երկար, երկար ակնարկից հետո իր ֆուտբոլային անցյալից, Արտյոմ ջան, տեղափոխվենք մեկ ուրիշ մասնակցի ֆուտբոլային անցյալ, նա քո ապոնենտն է, նա արդեն հասցրել է ծանոթանալ, իմանալ թե ով է։ Այն Վաղեմի ընկերն է։ Վաղեմի, ընկերն է։ Հարգելիներս, եկեք բոլորը միասին բուրը ցափարություններով դիմավորենք Артём Гюмрецы Калапетяни! Я тебя уничтожу, брат! Здравствуйте! А, բայց մի հատ բանի բանասեմ, այն որ ասում էի վաղեմ, իման մոռացեք, ես իրան ուրիշ ձև եմ։ Չէ, չէ, արի խաղում ենք, ես արդեն տակացել եմ, ի՞նչ ենք անում, վայ ջան, ասա։ Չոն հետաքրքիր է։ Ես ասի գամ տամ տենց բաժիցներ գան անենք։ Ա, դա բոքսն է, հա ճիշտ է, ասում եմ գոլնիկ, եթե փիժիպիտով բանա, 10 կետրան։ Ես ասեմ, ես ֆուտբոլի հետ կապ չունեցող մարդ եմ, ընդհանրապես սպորտային մարդ չեմ ես։ Ու հետա քիչ գիտեք, որ նա Գյումրեցին ու սպորտի հետ կապ չունի։ Ավելի հետաքրքիր բան ասեմ, ես ալկոբատլ հաղորդում եմ հիմա, բայց եկել եմ ալկոբատլից հետո սպորտ բատլ, էլի։ Այո, բաց մեռած խփում ենք, քշում ենք, ի՞նչ կա։ Այո, ես կարծում եմ այդ հաղորդումից հետո դու միշտ բախվելի կատես։ Կատես բան։ Ֆուտբոլի հետ ասում ես ընդհանրապես կապ չունես։ Չէ, ես գիտեմ, որ պետք է գնամ խփեմ այնտեղ։ Ում այդ գնդակի։ Գնդակը գոնե գիտես որնա։ Այս կլորը չի։ Դե վերջ չի քա։ Ու ես կարծում եմ շատ։ Մոտավորապես ենկո։ Ենկո։ Հա, ինչ պետք է լինի հետո։ Հետո կասեմ։ Всё, всё, ես պատրաստ եմ։ Ես կարծում եմ շատ արագ հասկան։ Ես երկու բառով մենք տեսանք շատ ֆուտբոլիստների։ Դե ի՞նչ տղեկ ջան, iPhone 13-ի համար պայքար պետք է մղվի։ Մեր զարմասին է այսօր եւ ինչպես միշտ Գևոր Կասպարովը։ Գև ջան, լեգենդ, ինձ շատ դժվար է լինելու հաղթահարել այս
ֆսիխոլոգիչեսկի բարիերը, որովհետև Գևորգը նախ լեգենդար դարպասապահ է մեկ, եւ երկրորդը իմ տղայի մարզիչն է եղել եւ համոզված եմ դեռ ապագայում կլինի։ Այնպես որ ես պետք է շատ այնպես ուշադիր ու զգուշելեմ, կարմիր գիծը չանցնեմ։ Ինձ թվում է դու ոչ թե քո համար մենակ դժվարա լինելու այս ամենը հաղթարել, ինձ թվում է դու շանս չես ունենա ինչ-որ բան հաղթարել, որովհետեւ ես սկսելուց առաջ մի հատ կմոտենամ Գևորգին։ Երկու բան ասեմ։ Ինչ որ պետք է Պետանք, պոլիտիկան դաս, պոլիտիկան, պոլիտիկան։ Նույնիսկ եթե քո ավակ որտին ֆուտբոլիստ է, ճիշտ է, հույսեր ունեմ, որ մի քիչ բան իրանից սովորել ես, բայց շանսեր չունես։ Դե ինչ իսկ մեր մրցավարն է Արփին Արզումանյանը։ Այո, Արփինե ջան, արդյոք չծափարես, դա հաշվի է։ Չէ, ոնց, ես առանձին, առանձնատուկ բոլորի հետ միասին չեմ ծերում։ Էդ էդ մանդես մուներ ծափերը, չէ։ Դե ինչ հարգելներս իրոք սպասվում է հետաքրքիր հակամարտություն Արտյոմների միջև Երևան թե Գյումրի հավերժ հակամարտություն։ Տեսնենք թե ովքեր այսօր առաջ կգնան։ Տղեր, քանացրեց էլի զորը։ Բայց ինչ են քաղաքականություն, տղեր։ Ինչ են քաղաքականություն։ Ուտումներին նում է զայն տվել, ճիշտ ասա։ Ստեղից ոդկով կգնան։ Տղեր, քինգաչունգը։ Լավ։ Եվ հաղթում է Արտյոմ Հակոբյանը, ով է առաջինը։ Ես կսկսեմ։ Գնա քեզում կոնսերտ կոպ ուղես։ Ժողովուրդ այնպես է տպավորությունը, որ Արտյոմ են թաղի մեծերից է, որ երեխեքը ֆուտբոլ խաղում են գալի, ասում են, լցում մյա տշեմ էլ է, այն որ այդ դեն մախփումա չստի կեցառնում է։ Արտյոմը կարապես է, գիտեք ոնց որ լեն է թաղի չար երեխեքից, այն որ գալի գանդակը մեզի մաբանդ։ Իմիջալոս տղեր, եթե բարձր խփեցի կնդեղ կծակեն գնդակը։ Պատրաստ են։ Are you ready, guys? Դե Արփինե ջան։ Գեփ։ Շատ բարդ արված։ Այդպես սկիզբ։ Արթարը ինչես կարծում, Գևորգը կարող էր։ Չէ, ես իրան մոտեցել եմ, ես կարող եմ լավ։ Իրանս, ասում եմ, ես իրան մոտեցել եի կարող, լավ չի մոտեցել։ Հենց մտածել եմ այդ անկյուն։ Անկեղծ ասած, հա։ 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 Ինչես կարծում։ Ուղղակի նայում եի ներքև, որտեվ մի քիչ վախենում եմ նայեմ Գևորգի աչքերի մեջ։ Դե ի՞նչ, հիմա պատրաստ, Արփինը պատրաստ ես, Արտյոմ պատրաստ ես, դե գնացինք։ Տեսնենք ինչ կստացվի։ Չի խփելու, անհնար է։ Նայ, նայ ուրա գնում գնդակը։ Ուրո։ Եվ իրան քիչ են մնում։ Եղել են դեմքեր, եղել են դեմքեր, եւ գնդակը հետ մղելուց հետո այդտեղ դարպասում, բայց սա այդ դեպքը չէ։ Գևորգ, բրավո։ Բայց շատ լավ հարվածես իր գիտես։ Լավն է, ինձ դուր եկա։ Մնում է գոլն։ 2 սանտի Էսյանեյան հետ էր էլի։ Բայց Գևորգ իրոք շատ լավ սեյվ կատարեց եւ քիչ էր մնում գնդակը հայտնվեր սեյվից։ Բայց ամեն դեպքում մտածում եմ որ կողմնապահություն կա։ Ինչի՞։ Խփի ջամ ջան։ Ահա ասեք օրինակ սա ֆսիխոլոգիչեսկի, սա հոկեբանական գրող է։ Արդյոք խնդրեմ ուշադրություն դարձեք Արտյոմ Հակոբյանի մարզաշապիկի վրա 99 իսկ 2։ Արդեն լավ չի։ Արդեն լավ չի։ Ոչ եթե այո, մաթեմատիկական բարդ հաշվարկներ են տեղ ունենում այստեղ։ Լավ, ինչևէ, ուշադրություն, տեսնենք հարվածը ինչպես է ավարտվելու այս հետաքրքիր բարդ հարվածը Արտյոմի կատարմամբ եւ ուֆ։ Չէ, չէ, չէ։ Դե ինչ ես։ Բայց ի՞նչ ունի ես։ Դե որտե՞վ 0 եմ ես։ 0 եմ էլի։ Հա, բայց որտե՞ղ անարդարացնա։ Հա, բայց մի հատ գոնե։ Դե ամեն ինչ քո ձերքերն է, եղբայր։ Ոտքերում է ինձ։ Ոտքերում է։ Արտյոմ, քեզ անում։ Առանձնապես ոչինչ բան փորձում եմ։ Փորձում եմ խաբ։ Առանձնապես ոչինչ, փորձում եմ։ Փորձում եմ, փորձում եմ։ Քաղաքականացնեն, ընկել այդ ուտա մեր մոտ։ Ինչպես որ, ինչպես որ, այո, քաղաքականացնեն։ Գինոք շատ լավ հարվածեց իր անկյունը, նույնիսկ գուշակեց Գևորգը, նույնիսկ չզգաց որ անկյունն էր ոնց էր ինչ։ Ես որովհետև փորձում եմ հայացքս ուղղել ներքև։ Իսկ քանի որ դու ակնոցներով ես հայացքը այս ամել ակնոցսել։ Լավ, ինչևէ, տեսնենք Արտյոմի հարվածը։ Տեսնենք, տեսնենք։ Արտյոմը տեսնում ենք B1 թաղամասից է գալիս եւ կրկին սև։ Ես ինչ կարող եմ անել։ Արտյոմ, ինչ որ մեկը նավսել է։ Նավսատու կազմակերպություն։ Արտյոմ, ինձ ասում ես որ ես գնացել եմ այդ նավսատու կազմակերպությունը փողեմ ծախսի անիմաստ էլի, դա կարող լավ խփեմ բրծնեմ։ Բայց հասկացի շանսը ինքը չպիտի տա, դու պետք է քո շանսը ստեղծես։ Չէ, ինքը կարա տա, այն վերևը տշի, ջանդապ դես գնդակը չեն ցակի հետո։ Մենք ունենք սեղին դա։ Լավ, հիմա ուշադրություն տեսնենք այս հարվածը իրոք երրորդ հարվածն այ Արտյոմը առաջին երկուսը իրացրել է։ Ձյամ դիպուկ։
Եվ Գևորգը հետևում 3-րդ հարվածը։ Գևորգ, բրավո։ Իսկ ինչի՞ չգնաց այս անգամ։ Դե ասեց շանս, գոնե մի հատ շանս։ Թույլ խփեցի։ Ու ստացվեց, Գևորգ, ու ստացվեց։ Գևորգին էլ նախորդ ասել է։ Որ անգամս խփում։ Չհարցեր, 10 դեպքում մուտքան գնի գնդակը չտարա։ Ես աշխատում եմ, որ գնդակը ինքոմ գնա, որ անկյունն այդ կարևոր չի։ Իրականում գիտեք ոնց է, հեսա մի քիչ հետո արդյոմ ասել է, ես գնում եմ փուն գնդակը վեկալի գնա ու թարգեր փունոլը։ Քանի՞ ցենք խաղում։ Քանի՞ ցենք։ Շատ։ Այս 5 հարվածից ով ավելի։ Շատ քիչ այն, ասում եմ 50-ը դինի էլի։ 1-ից 2 իրացրել է, արդյոմը 2-ից ոչ մի հատ իրացրել է այս հատը։ Աբիդնա դա։ Պատրաստ ես։ Մի հատ շու ֆարսոն կեքը։ Տեսնենք ինչա կատարվում։ Խփելու է այս մեքենայի։ Չէ, դե այսպես չի կարա։ Եվ ոչ, ոչ։ Նու առնվազն մենակ նրա համար, որ Գևոր Կասպարովնա դարպասին սենց հարվածով երբեք գոլ չի կարան։ Դա։ Դեվ հրաշալի է։ Դեվ դու Գյումրու Շիրակում ես խաղացել, այս մարդը Գյումրիից է։ Դե ինչ պատրաստ ա։ Դրանք չկա, ամենք հալին պետք է գնա։ Կարելի դանակալ են։ Պատրաստ հարվածը տեղի ունենում վտանգավորագույն, այսպես է բարգոցի ճունի, բայց հույսում եմ։ Սենց գնդակներ ես բռնե, բռնի։ Եվ ուև կրկին շեղ, կրկին շեղ։ Ապրես, էտ էի ասում, էտ էի ասում։ Ինչ էի ասում։ Մի քիչ վերև էլի։ Մի քիչ վերև։ Արդյոք մեր հակամարտությունից մեկի ժամանակ Վլադիմիր Սահակյանը այսպես հաղթանակը բաստող է ձեռքից։ Այդպես երբ որ ավելի հասարակ ես մտածում, ավելի ճիշտ է ստացվում։ Հենց սկսում ես մի քիչ այսպես փորձեցի իբր վերևի անկյունը սիրուն խփեմ։ Տեսա՞ր ինչ եղավ։ Եղավ այնպես ինչպես։ Եղավ այն ինչ եղավ։ Եղավ։ Արտյոմ ջան, եթե այժմ դու չես խփում գոլ, պրաշայ iPhone 13, ինչպես կասեր դասականը։ Ես Սահակյանը դրանից չեմ ունենալ։ Պատրաստ։ Նույնիսկ որ շայ փողնա ուզելու։ Դե ի՞նչ մտերական անմաց եւ։ Դե ի՞նչ հասկացար սենց։ Սա արգելն էր կոչվում Փարի պետականի հարված, այսինքն։ Հոբա։ Տակ։ Դե չէ, հաղթեց Արտյոմը։ Շնորհավորում եմ։ Այ, քեզ եմ շնորհավորում։ Շատ շնորհակալ եմ։ Ես Արտյոմին ասում եմ, ի՞նչ է լինի հիշի։ Ես ելեմ ծոմ, ելես ծոմ, հենց որ ինչել եմ։ Ապրես մեռնեմ քե։ Այսպեսի համբույրներ, համբույրներ։ Ունը պետք է ֆուտբոլիստ լինի էլի։ Ֆուտա էլի։ Հա։ Մի հատ գոլի չէ չփքել, համբույրը։ Լավ։ Արգելես, Արտյոմ Հակոբյանը հաղթել է, անցել է հաջորդ փուլ դեպի iPhone 13, բայց Արտյոմ Կարապետյանի շանս տան։ Շանս տան, որպեսզի նա հուսալ չգնա։ Չէ, մի հատ գոլ խփած, մի հատ գոլ խփած։ Մի հատ գոլի չա։ Ես դու մնա գալիս ես։ Ձեորի քաչեք տուն հաց ուտելու։ Հələ գնացի Կարծում ջան։ Պատրաստ։ 3 2 գնաց։ Եհ։ Այո, այո, արգելներս, այսպեսի հետաքրքիր, հաճելի, ուրախ մտնոլորտում եմ անցնում iPhone 13-ի համար պայքարները, բայց Արտյոմը հոգ խորքում ասում եմ, կանեմ, կդեմ։ Շատ լավ։ Շատ լավ։ Ես գոնե iPhone 13-ի iPhone-ը չկա, գոնե մի բանով տուն գնամ էլի, գոնե իմանամ մի գոնե։ Էս գես գոլով Արտյոմին ճամփի ցած գտան։ Ողը գտնակ որ տաքսի ողը լի։ Այո, դե ինչ տղեր ջան, շնորհակալություն, որ եկա, ես քեզ շնորհավորում եմ։ Շատ շնորհավորում եմ քեզ, եղբայր, շատ։ Եկեք ծափարեն Գևորգին Կասպարը։ Ուզմատքին։ Ծափարեն Կարփինեին մեր Արզումանյան, իրոք շնորհակալություն։ Աջողություն եւ առանձնահատուկ երկուսին էլ շնորհակալություն։ Պաչելով բան։ Դե ինչ արգելներս, այսպեսին էր այսօրվա սպորտ բաթլը, իրոք հետաքրքիր եւ ուրախ, թեթև, բայց միևնույն ժամանակ լարված պայքար էր։ Կրկին Գևորգը Կասպարով կատարեց հետաքրքիր բարդ, միևնույն ժամանակ թեթև սեյվեր, չնայած վերջին հարվածը իրոք շատ բարձ էր, որովհետեւ կրծքով այսպես, կրծքով նա դիմակայեց այդ հարվածին։ Ես կարծում եմ հետաքրքիր լավ թողարկում ստացվեց։ Ես կարծում եմ, որ պետք է մեկնաբանություններում գրեք գոյք Գևորգի ելույթից, թե ոչ։ Ես կարծում եմ, որ շատ լավ հանդես եկավ Գևորգը, կրկին պահեց այն ինտրիգան։ Ես կարծում եմ, մեզ շատ ուրախացրեցին ու ամենակարևորը երևում էր, որ միևնույն Արտյոմ Հակոբյանը այդ iPhone-ի համար դեռ շատ բան էր քանի։ Ինչևէ, այսօր այսքանը, մնացեք մեզ հետ, մենք ձեզ շատ ենք սիրում։ Խաղացեք ֆուտբոլ նամանավան պենալներ խփեք։
Էլի օրվա վազք, էլի միլիոնների խաղարկություն ամեն օր։ Այս անգամ միլիոններից բացի շահում ես նաև 100 ֆրիսպին։ Կուտակիր տոմսեր կատարելով օնլայն կազինո միսիաները։ Մասնակցիր օրվա խաղարկություններին ու հնարավորություն ստացիր շահելու քո միլիոնը։ Վիբետ, խաղացեք հաճույքի համար։